Շարունակում ենք սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրերը արդեն տաղավարում են ապրիլի 6-ին ժամը 19:00-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնը Մոսկվայի Մյուզիկլի թատրոնի հետ համատեղ ներկայացնում են առանց ընդմիջման Prime Time Musical-ը։ Լիբերտոյի բեմական տարբերակն ու բեմադրությունը Հակոբ Ղազանչյանի, ավելի մանրամասն այս ամենի մասին կպատմեն մեր հյուրերը։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի դերասանուհի Մարիամ Գրիգորյան, Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի արտիստ սոպրանո Աննա Մովսիսյան, ես ինչքան ինֆորմացիա տվեցի, ես բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ իմ հյուրն եք։ Նախ ուզում եմ շնորհավորել ձեզ եւ մեզ բոլորիս թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ, քանի որ չէինք հանդիպել, շնորհավորում եմ քրտնաջան ու բեռնավոր աշխատանք 2025-ին այնքան պրեմիերաներ ունենանք, որ ես որպես հանդիսատես, դուք էլ որպես թատրոնի մարդիկ։ Հրաշալի կլինի ուղղակի փոխադարձ ձեզ։ Դե պատմեք, ինչ մյուզիկլ է, ինչպես որոշվեց, ովքեր են խաղում, ամբողջ ինֆորմացիան տվեք ինձ։ Սկսեցինք ուրեմն։ Նորից բարի լույս, շատ ուրախ ենք այստեղ ձեր տաղավարում գտնվելու համար։ Պետք է ասեմ, որ այն որ ասում են մեգա նախագիծ, մեգա նախագիծ։ Ահա, տեղի անտեղի իհարկե ասվում է, բայց սա ինձ թվում է հենց այդ տարբերակն է, որովհետև սա ռուսական պրոյեկտ է, այնտեղ արդեն տարիներ շարունակ խաղում են այս մյուզիկլը։ Ներեցեք, այդ ռուսական պրոյեկտ արտահայտությունը այնքան է մեր իրականության մեջ։ Նախագիծ, չէ, չեք հատեք բանավասիկ։ Հա, հայտնի է այս մյուզիկլը այնտեղ, եւ սա էլ մեր թատրոնին, այսպես ասած, կարելի ասել նվեր է, համատեղ աշխատանք է լինելու, բոլոր հյուրերը գալու են, այսինքն նախագծի հեղինակները, նախ մտահղացումը Միխայել Շվեդկոյինն է, Մաքսիմ Լեպաշ երաժշտությունը, լիբրետոն, ինչպես դուք նշեցիք, մեր տարբերակը եւ բեմադրությունը, բեմական տարբերակը եւ բեմադրությունը մի խոսքով Հակոբ Ղազանչյանին է, որը շատ հետաքրքիր հենց այժմ էլ բուրըն տարբեր աշխատանքներ է գնում թատրոնում։ Անձնակազմը շատ մեծ է, ես երևի պետք է նշեմ գոնե մեր խորեոգրաֆին էլ միայն հայերն են, մեր դերասաններն են։ Չէ, մեր դերասանները բացառապես մեր Հակոբ Պարոնյանի թատրոնի երգչախումբն է զբաղված, բալետի արտիստներն են, նվագախումբն է, կենթանի նվագակցությամբ է լինելու, դիրիժորն է Կարեն Լավչյանը եւ Հարություն Արզումանյանը, խմբավար Շուշան Հովանեսյան, բալետմայստեր Արինա Արարատյանը, շատ մեծ ու իրոք հետաքրքիր աշխատանք է կատարվում։ Բեմում քանի ոք են զբաղված։ Դե այդքան նշեցի հերիքի ժամանակը շատ ենք։ Բայց ինչքան 30-40 այո, եւ ավել։ Այո, դերակատարներին կարող ենք ասել, բայց դե բալետի երեխեքին որ սկսենք թվարկել երգչախումբը։ Դերակատարներ Մարիամ Գրիգորյան, Աննա Մովսեսյան, Յանա Թևանյան, Հովսեփ Նշանյան, Գևորգ Դավթյան, Ալբերտ Ղազարյան, գլխավոր դերում նաև Թերեզա Մաթևոսյան, Հայկ Մաթևոսյան, Արսենը Գևորգյան, Անգելինան, մի հրաշք անձնավորություն, Անտարյան, եւ Տիգրան Նահապետյան։ Ես չեմ ուզում հարցը շատ են, ներողություն, որ բոլորին չնշենք, բայց այո։ Բեմում երգերը այդ պահին դուք երգելու եք, թե ինքը կենթանի հնչողությամբ է ամբողջը, այո։ Պրոֆեսիոնալ մասնակիցներ են, մասնագետներ, ոչ։ Չէ։ Որ կենթանի են երգելու դրա համար։ Որ այդքան մասշտաբային մեծ նախագծի մեջ եք։ Պատասխանատվությունը մեծ այդքանով, թե չէ, մեծ էներգիայով ենք լցված, եթե սիրով ես անում, շատ վախ է։ Իսկ եկեք խոսենք մի քիչ այդ process-ի ընթացքից, ինքը շատ բարդ տրվեց, հա, թե չէ։ Տեսեք, քանի որ նորից նշեմ, որ հյուրերը ներկա են լինելու նախագծի հեղինակները, նույն նկարիչը գալու է Վրաստանից, բեմանկարիչը գալու է Մոլդովայից, նույն Տատյանա Պապեսկի։ Ահա, բոլորը ներկա են լինելու։ Դուք պատկերացեք այդ պատասխանատվությունը։ Մանավանդ ինքը արդեն կայացած ներկայացում է։ Հատկապես կայացած է եւ ընդունված է տարիներ շարունակ, տոմսերը դժվար է ձեռք բերել, դուք պատկերացրեք։ Հիմա մենք ենք խաղալու եւ հուսով եմ, որ մեր թատրոնի դռներն էլ այդպես կկոտրեն, որպեսզի տոմսեր ձեռք բերեն, որովհետեւ շատ սիրուն երաժշտություն է։ Այս շատ կարևոր թեմայից խոսեցիք։ Առհասարակ մեր Հակոբ Պարոնյանի անվան կոմեդիայի եւ երաժշտության թատրոնը ինքը հանդիսատեսի խնդիր ունի նմանատիպ թեկուզ մեգա նախագծերի հետ կապված։ Կամ առհասարակ այն ներկայացումները, որ դուք խաղում եք։ Չեմ կարծում, որովհետև մեր հանդիսատեսը արդեն գիտի
ինչ է գալիս, ինչ է ուզում մեր թատրոնից, երաժշտական է միշտ եղել մեր թատրոնը, նաև կոմեդիայի, բայց այստեղ կոնկրետ կոմեդիա չկա, կոնկրետ երաժշտական է, իհարկե, մյուզիկլը եւ դրամատիկ շատ պահեր կան, որովհետեւ թաքնված որն է, եթերից այն կողմ տիրող իրավիճակն է, թե ինչ է կատարվում էկրաններից այն կողմ, ինչպիսի կրքեր են, երկի մրցույթ, պատկերացնում եք ինչա կատարվում, այո, ներքին խոհանոցն է հիմնականում։ Թեման ինչն է, պիեսը ինչի մասին։ Պիեսը ներքին խոհանոցը երաժշտական մրցույթ, այո, որտեղ հավաքված են տարբեր մասնակիցներ, մեր պարագայում արդեն Հայաստանի տարբեր մասերից, այսպես, եւ գյուղից, եւ քաղաքից, այդպես։ Այդ մրցակցությունն է առաջի տեղի համար, իրենց prime time-ի համար, այո, մարդիկ։ Prime time-ը այդ ամերիկյան չէ, տերմին է, որը նշանակում է այդ իրենց նշանակությունը, որ ճիշտ ժամանակին այդ գովազդի պահը ունենալն է, իսկ փոխաբերական իմաստով նաև աստղերի փայլելու ժամանակն է, եթե ունես այդ պահը, դու պիտի չկորցնես եւ բոլորը ձգտում են այդ պահին ունենալ։ Եվ ինչի են պատրաստ, որպեսզի այդ փայլին հասնեն։ Ինչքան է տևողությունը ներկայացման։ Գործողությունը մի գործողություն է լինելու, հետևաբար ժամ ու ավել, հստակ չեմ կարող ասել, որովհետև տարբերակը չենք չափել, մենք դեռ իսկ առհասարակ երբ որ արդեն ես հայերեն բառը չեմ հիշում, մեր տերմինով ասած, չիտկեքը որ սկսում էիք արդեն, որ կարդում էիք արդեն, դուք վիդեոներ, հոլովակներ տեսել եք, թե ինչպես են Ռուսաստանի Դաշնություն բեմադրել ներկայացումը, ինչպես են խաղացել, թե բեմադրիչ ռեժիսորին բացարձակ հետաքրքիր չի, ինքը ինֆորմացիան ունի եւ դերասանները պետք չի որ տեսնեն իրենց խաղացած տարբերակը։ Մենք իհարկե փորձում ենք տեսնել ինչ կա, որովհետեւ ամբողջությամբ չկա համացանցում, բայց հատվածներ, այո, տեսել ենք հետաքրքրությունից ելնելով, բայց չենք պատրաստվում։ Մեր այդ տարբերակը չի հեղինակների հետ, ինձ թվաց կարող է իրենք տրամադրեն եւ այլն։ Չէ, որոշակի օրենքներ կան եւ դրանք պահվում են, բայց ամեն դեպքում սա մեր տարբերակն է, Հակոբ Ղազանչյանինն է ու շատ հետաքրքիր, որը լիբրետոն հարմարեցված է մեր հայկական շոու բիզնեսի, այսպես ասած, եթերային, որովհետև ամեն երկիր, ամեն մշակույթ կրող երկիր ունի իր առանձնահատկությունները, ինչպես է։ Մեր շոուները որքան էլ, չգիտեմ, տարօրինակ է լավ է, այլ կերպ են, քան դրսի շոուները, չեն կարող զուգահեռ անցկացնել, որ եթե նույնությամբ անեինք, գուցե շատ բաներ ընկալելի եւ ընդունելի չլիներ, հա, մեր իրականությանը համապատասխանեցրել ենք մեր ազգային մտածողությանը, այսպես ասած։ Իսկ առհասարակ այս ներկայացումից զատ ձեր զբաղվածությունը թատրոնում շատ է, շատ ներկայացումներ կան, որ խաղում եք եւ կան նոր պրեմիերաներ, որ լինելու են 2025-ին։ Մեր թատրոնը միշտ է պրեմիերաներով հայտնի իր քանակի տեսակետից, նաև որակի բնականաբար։ Ընթացիկ, եթե չեմ սխալվում, 4 ներկայացում էլ ընթացքում պիտի այս տարի հանձնվի, ու ամիսների ընթացքում կա ապրիլ, մայիս։ 4-ն մյուզիկլ են, հա։ Չէ, կարծես թե չէ, մենք ունենք նաև փոքր թատերասրահ վերևում, մեր 6-րդ հարկում, Երևան Ղազանչյանի անվամբ, այնտեղ ավելի կամերային փոքրիկ ներկայացումներ են, այնտեղ էլ պետք է լինի պրեմիերա, իհարկե մեծ բեմում էլ պետք է ունենանք, բայց այս պահին առաջնային prime time-ի պրեմիերան է, որը թատրոնի բոլոր անձնակազմը սպասում է, տեխնիկական աշխատակազմը, մեծ ահռելի աշխատանք է անում։ Տանջված մարդիկ են այնտեղ հիմա չքնած, տանջված, պատասխանատվության, սրտի բաբախյուններով։ Միայն ապրիլի 6-ին է լինելու, թե։ Ոչ, ապրիլի 20-ին չէ, կարծեմ։ Այո, մարտի 3-ին։ Ինքը խաղացանկային է դառնալ այս ներկայացումը։ Այո, իհարկե։ Ծավալուն աշխատանք խաղացանկային։ Տարբերությունը ո՞րն է ավելի դժվար, չգիտեմ, սովորական ներկայացում խաղալը, թե մյուզիկլ խաղալը։ Ինքը տարբերությունը մասին եկեք խոսենք։ Ինձ համար օրինակ տարբերություն այդպես չկա։ Ես եթե քանի որ ես մասնագիտությամբ հենց երգչուհի եմ։ Ինձ համար դա ավելի այսպես հոգիս ավելի է լիանում։ Ձեզ համար։ Թե պիեսից անկախ։ Գիտեք, յուրաքանչյուր աշխատանք իր հետաքրքրությունն ունի։
Մյուզիկլինը ավելի բարդ է ինչով, որ դու եւ պիտի խաղաս եւ պիտի երգես Եվ երկից անմիջապես հետո պիտի խոսես։ Պարտադիր չէ, չէ։ Ում ձու չեք սիրում։ Չէ։ Սիրում եմ, բայց չեմ խմում երկելուց առաջ։ Դժվարությունները շատ են։ Տեսեք, դուք ասեցիք զբաղվածություն շատ ունեք։ Ես նոր վերադարձել եմ Հրազդանից, որտեղ հյուրախաղերի են գնացել։ Մենք ունենում ենք նաև ցերեկային ներկայացումներ, երեկոյան ներկայացումներ, հետո prime time-ի փորձեր, այսինքն միայն prime time-ով չենք սահմանափակվում, այսպես ասած, աշխատանքը շատ է, բայց պատասխանատվությունն է մեծանում է, երբ որ դու ունես հանձնելու մի ստեղծագործություն, որը իրանից շատ լուրջ արժեք է ներկայացնում պատասխանատվությունը։ Եվ պետք է հանձնես իդեալական։ Յուրաքանչյուր աշխատանք։ Դե հա։ Բա ինչ, մանավանդ այդ կան մարդիկ գալիս են այդտեղից հեղինակներով, բարով, ես համոզված եմ, որ պատասխանատվությունը այո շատ մեծ է եւ բայց սրտի թրթիռով սպասում ենք, այո։ Այդ որ պետք է արդեն ներկայացումը սկսվի, դե դա ես վաղուց արդեն կարոտել եմ։ Հա, ցավի սիրտ երկար ժամանակ չեմ խաղում, բայց այն որ երազանքի պես բան է դարձել այդ որ պետք է արդեն ներկայացումը սկսվի։ Ինձ հետաքրքիր է կա մի մյուզիկլ, որը որ երազանք է եւ երազում եք, որ ինչ որ մի օր այդ մյուզիկլը կբևադրվի նաեւ Հայաստանում։ Ճիշտ ասած, այս վերջի ժամանակներում ես արդեն հասկացա, որ պետք չի դրա մասին երազել։ Բայց Կար, մինչև արդեն սկսեցինք բեմադրել։ Բայց հիմա, ինչպես տեսնում եմ, մենք բոլորս էլ ունենք շատ տաղանդավոր արտիստներ, որոնք եւ երգում են, եւ պարում են բեմի վրա, եւ խաղում են, ու դա ուղղակի աշխատանքի հարց է, որ պետք է արվի, ու անհասանելի ոչինչ չկա։ Իսկ կան աշխարհում բեմեր, որ կուզեք այդ բեմում խաղաք, թե էլի նույն, հա, կան, թե որպես մյուզիկլի արտիստուհի, եթե կուզեի եկեք որպես մյուզիկլի նայենք, որովհետև այո, որպես աստղեր բոլորը ձգտում են դեպի Բրոդվեյ, որովհետև այնտեղից են ծնվում այո բոլոր հանճարեղ մյուզիկլները։ Նյու Յորք, այսինքն։ Հա։ Նյու Յորք, Նյու Յորք։ Բայց հրաշալի երաժշտություններ կան հենց մյուզիկլից, որոնք ես սիրում եմ տարբեր մյուզիկլներից, բայց կառանձնացնեմ Sunset Boulevard-ն ու Չիկագոն։ Հա։ Շատ գեղեցիկ են։ Ու եթե ցանկալի կասեմ, երազելի չէ, բայց ցանկալի, որովհետև հնարավոր է իրականացնել։ Հա, իհարկե հնարավոր է։ Ցանկալի են, այո, այդ մյուզիկլները։ Իրանք քանի որ շատ հայտնի են, այստեղ միտք չի ծագում։ Ինչ որ համարներ բեմադրված ունենք մենք տարբեր պրոյեկտների շրջանակներում, բայց հենց ինքը մյուզիկլը դեռ պլաններում չկա, բայց ինձ թվում է պետք է արդեն դրա մասին մտածել։ Գիտեք, ամեն ինչ հերթով, կարգով, կարգով, այո, կարող է լինի։ Շատ լավ, ինձ հետաքրքիր է այս մյուզիկլը միայն ձեր թատրոնում եք խաղալու, թե ինքը նաև կշրջի Հայաստանի մյուս թատրոններով։ Առհասարակ ոնց է, մեր թատրոնները տեխնիկապես հագեցած են մյուզիկլների համար, մարզերի թատրոնների մասին Շատ ճիշտ նշեցիք, այստեղ տեխնիկական հագեցվածությունը շատ կարևոր է, որովհետև մյուզիկլը իրանից ներկայացնում է շոու եւ այդ շոուի մեծ բաղադրիչն է լույսերը, երաժշտությունը։ Իհարկե։ Եվ մենք միկրոֆոններով ենք երգում եւ ամեն թատրոն չի ցավոք, որ ունի այդ հնարավորությունը եւ ամեն բեմ չի, որ կարող է այդ տարածքն ու հնարավորությունը ընդունել։ Շատ են դերակատարները, բալետի եւ երգչախմբի արտիստները, եթե հնարավորությունը լինի, իհարկե կշրջակայենք Հայաստանից դուրս եւ իհարկե Հայաստանի ներսում։ Հայաստանից դուրս պլաններ կան, հա, առհասարակ ենթադրվում է, որովհետեւ օրինակ Ռուսաստան կգնաք իրանց մոտ մյուզիկլը խաղալ։ Այո, բայց ինձ թվում է իրանք դրա համար են գալիս։ Դուքները տեղն են։ Միշտ։ Իհարկե, մեր արտիստները լավն են։ Չէ, գիտեք, ամեն ինչ մասնագիտական տեսանկյունից պետք է նայել։ Դերասանը միշտ հետաքրքրությամբ է խաղում, երբ որ նաև հանդիսատեսը փոխվում է։ Չէ որ անընդհատ նույն մարդկանց ծափերը լսելով սովորում է եւ ընտելանում է եւ գուցե լճանում է։ Բայց երբ որ շրջակայում ես դու նոր զգացողություններ ես փնտրում, նոր էմոցիաներ ես ապրում, սպասում նաեւ ինչպես չէ որ մեր մասնագիտությունը ամեն բեմ ելնելը դա քննության պես մի բան է, դու չգիտես
այս անգամ ձայնդ իր տեղում կլինի, թե երկրորդ հնարավորության տարբերակ չունես։ Խաղդ ինչպես։ Բայց եթե նույն տեղում ես ելույթ ունենում եւ նույն հանդիսատեսն է, գիտես միշտ ինչպես է քեզ գնահատելու, չէ՞։ Գրեթե։ Դրա համար տրամադրության վրա եկել։ Ուրիշ հանդիսատեսների։ Նայած ինչքան են իր հեռախոսին զանգում ներկայացման ժամանակ։ Իսկ Հայաստանի թատրոններից այս մյուզիկլի բաղով չեմ ասում, առհասարակ ուրիշ մյուզիկլ որ թատրոնում է եղել, որ դուք հյուրախաղերով գնացել եք, որ թատրոնն է, որ մի քիչ համապատասխանում է ձեր թատրոնի պարամետրերին երաժշտության հագեցածության առումով։ Հայաստանից դուրս նկատի։ Հայաստան, չէ, Հայաստանը։ Մենք չգիտեմ, Վանաձորի թատրոնը համապատասխանում է գոնե մի քիչ։ Մենք շատ ենք Վանաձոր հյուրախաղերով եղել, ես շատ սիրում եմ Վանաձորի բեմը, թատրոնը հրաշալի է, եւ Գյումրուն նույնպես հագեցվածության հետ կապված տեխնիկապես։ Ես չեմ ասի համազորն է, նույնն է, բայց աշխատանքներ արվում են, այո։ Մյուզիկլային տարբերակով դեռ չենք եղել, իսկ այնպես որպես դերասաններ մյուզիկլային տարբերակով նկատի ունեմ։ Մյուզիկլային տարբերակով չենք եղել, դրա համար դեռ չենք կարող ասել։ Բայց հետաքրքիր է, որ մենք չենք կարողանում արտահանել մեր այն ներկայացումները, որ, չգիտեմ, ասենք մարզերում սպասում է հանդիսատես, օրինակ մյուզիկլ, օրինակ չգիտեմ, Վանաձոր եւ Գյումրիի հանդիսատեսը այնպեսին է, որ ներկայացումները միշտ լեբլեցուն են անցնում։ Նորից եմ ասում, բեմը շատ կարեւոր է, ինչպիսի պարամետրեր են, չէ՞ որ ամեն ինչ հաշվարկված է։ Չէ, այս մյուզիկլի մասին չի խոսքը, առհասարակ, որտեղ ուս քանակությունը մի քիչ է արտիստների։ Իհարկե դեռ նոր ենք, այսպես ասած, մյուզիկլների քանակով աշխատանքը մեծացնում մեր թատրոնում, չեմ ասի, որ մեր խաղացանք ամբողջը մյուզիկլ է։ Օպերետներ եղել են, օպերետներ են, այո, եղել եւ խաղում ենք եւ գնացել ենք Կարինեով, Ուշլինիով, այո, Մորգանի խնամին։ Այո։ Գիտեք, երբ որ օպերետա դա մի քիչ ավելի հեշտ է, որովհետեւ դե կատարումները ավելի դասական են։ Բայց մյուզիկլի համար հաստատ պետքա տեխնիկան համապատասխան լինի, որովհետև արդեն այստեղ օգնության միշտ գալիս է միկրոֆոնը, դինամիկները։ Իսկ օպերետի պարագայում այդքան խնդիրներ չի առաջանում։ Հնչեղությունը շատ կարևոր է։ Այո, հնչեղությունը շատ էական է։ Իսկ առանց միկրոֆոն չի լինում մյուզիկլ, թե նայած բեմը։ Շատ փոքրիկ բեմում հնարավոր է, բայց հնչողության խնդիր գոյություն ունի։ Ես որպես եւ օպերային երգչուհի ավարտած, բայց այժմյան արդեն մյուզիկլային եւ էստրադային երգչուհի կարող եմ ձեզ հստակ ասել, որ առանց միկրոֆոն ուղղակի հնչողություն է ինչի։ Իսկ տոմսերը վաճառվել են։ Իհարկե, արդեն վաճառվել են, բայց նաև հարցումներ կան, շատ հարցնողներ, գրողներ եւ սպասողներ հրավիրել հեռուստադիտողներին, որպեսզի բաց չթողնեն։ Բայց Անուշիկին հրավիրում ենք սիրով ձեզ եւ Անուշիկին։ Անպայման կունենանք, կուղարկենք էլեկտրոնային փոլ։ Դուք եք եթերում։ Ամսի 7-ից 8-ից հետո կգա անպայման։ Չէ, ամսի 6-ին մենք դες սպասում ենք։ Չէ, ես իսկապես ուզում եմ, որ թատրոնը շատ հաճախի մեր հանդիսատեսը, որովհետև դա շատ մեծ էներգիա, շատ մեծ զգացողություն է տալիս, այն ինչը դու չես ստանա կինոյից, առանձին երաժշտություն լսելիս, այստեղ ամեն ինչը միաձուլված է, դու միանգամից վերցնում ես այն ինչ դու կարող ես առանձին վայելել։ Թատրոնը կարծես գիրք լինի, չէ, որ պիտի կարդաս, որ ամեն ինչ պատկերացնես, հասկանաս, ոչ թե ֆիլմ։ Դե բնականաբար ամեն մեկը իր հասկացածով եւ ընդունելով է դուրս գալիս դահլիճից, բայց որ միշտ է մեր թատրոնը ունենում այդ վերկրանքի զգացողությունը, մեր թատրոնի հանդիսատեսը, փաստում են ծափերը։ Ինձ թվում է ծափերը չեն խփում։ Դու ներկայացում մտնում ես լրիվ ուրիշ մարդ եւ դուրս ես գալիս այնտեղից լրիվ ուրիշ մարդ։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ դուք որպես դերասան նկատի ունեք, թե հանդիսատեսը։ Որպես հանդիսատես։ Որպես հանդիսատես դու արդեն դուրս ես գալիս։ Ուրեմն մեր աշխատանքը ճիշտ է եղել, այո, որովհետև եւ մեսեջները եւ առհասարակ, այո, դա գրքի նման է եւ դու փոխվում ես, վերափոխվում ես, սկսում ես խորհել, մտածել ու անկախ նրանից դա մյուզիկլ է, թե չգիտեմ, օպերետ է, թե ուղղակի, չգիտեմ, դասական ներկայացում է, ինքը միանշանակ լավ առումով հետք է թողնում եւ դասյարակում է։ Վերջին տարիներին մի տեսակ շատ ուրախալի փաստ կա, տենդենս կա վերջի 8-10 տարիների ընթացքում ավելի շատ ենք հաճախում թատրոններ,
ես իմ ընտանիքի մասին չեմ խոսում, առհասարակ հասարակության մասին։ Շատ ենք հաճախում թատրոններ եւ այո, լավ ներկայացումները իրենք ես ավելի քան համոզված եմ, որ հանդիսատեսի խնդիր չունեն, որովհետեւ ինքս էլ եմ տեսնում, թե ինչ լեբլեցոն դահլիճներով են անում, սա շատ ողջունելի է։ Ես ուզում եմ ձեզ հաջողություն մաղթել այս կարևորագույն գործում, հրաշալի ներկայացում ունենաք, մենք էլ գանք վայելենք, հոտենք այս ծափահարենք եւ իհարկե մի քիչ էլ վերափոխված վերադառնանք տուն կամ աշխատանքի։ Շնորհակալ եմ, որ իմ արվեստով։ Մենք էլ ենք շնորհակալ, այո։ Առիթից օգտվելով նորից ուզում եմ հրավիրել ապրիլի 6-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոն Prime Time Musical-ը վայելելու համար։ Եվ ներողություն այն մարդկանց, ում չնշեցինք, որովհետև շատ են մեր անձնակազմը, բայց խոնարհումս եւ շնորհակալությունս նրանց։ Եվ ես ուզում եմ ասել հեռուստադիտողին, որ եթե ապրիլի 6-ին արդեն պլանավորել եք ինչ որ ուրիշ վայր գնալու, ներկայացումը էլի լինելու է, այնպես որ ուշադիր եղեք, երևի թե համացանցում հետևեք թատրոնի էջին, որպեսզի տեղեկանաք եւ իհարկե գնացեք ներկայացումներ նայեք, մեր արտիստները տարվա կտրվածքով են պրեմիերաներ են ունենում, այնքան լավ պիեսների են անդրադառնում, գնացեք եւ ներկայացումներ նայեք։ Շնորհակալ եմ ձեզ, հաջողություն եմ մաղթում, սելի հեռուստադիտողներ, այս պահին գովազդ մեր եթերում, որից հետո մենք կդիմավորենք արդեն երկրորդ հյուրերին, մնացեք մեզ հետ։